Ելենա Արշակյանի «Մարիա» սերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողները դիտում են ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ Դավիթ, միշտ էլ ազնիվ ու բարի մարդիկ են տուժվում, իսկ Րաֆֆի նմանների բախտը միշտ բերում ա ու չեն պատժվում, գրել է հեռուստադիտողներից մեկը։ Ուշքի արի, տիկին Ալա, միայնակ ես մնալու, կորցնելու ես ամեն ինչ, ամուսնուդ հիշատակը մի պղծիր, իսկ որդուդ պահապան մի դարձիր, նա նորանոր փորձանքներ է բերելու իր գլխին, միթե չես հասկանում։ Ռաֆ, քո պատճառով է հայրդ մահացել, փոխարեն ուղղվես, հորդ հիշատակն էլ չես հարգում։ Երբ չարագործները հասկանան իրենց սխալը, չեն մեղադրի ուրիշին իրենց հանցանքների համար, հենց ինքը Ռաֆը, գրել են հեռուստադիտողները։ Եթե չգնայիր Օֆայի հետևից, կհասցնեիր տեսնել ու լսել Աշոտին, բայց դու նախընտրեցիր Օֆային և արդյունքում չիմացար, թե Աշոտն ինչ է ասելու քեզ։ Ահա այսպիսին էին այսօրվա սերիայի մեկնաբանությունները, եթե համակարծիք չեք, ապա գրեք ձեր կարծիքները։